Baron Parsegiani masin asan mi kani khoskov mi kani vargyanov im sardi zgatsumas harkankes haytnel kichik dzhvar bidla ayt imastov vor Baron Parsegiana inchpes vor meng kurchamut atlezun gortsadzenk mer hay yerkishnerum baban egatse Baron Parsegiana իր գործի մեջ շատ ջարդիկ մարդ է, շատ արթուն մարդ է, բայց իր զողողությունները այնքան անսահման են, ես քանի կասետներ լման գիտեմ, երկեր եմ, չարչարվեր եմ, նվակոնուրում եմ, եւ այլն, առանց $1 շահելու խերո պարող կասետ իրեն անցնեմ, եւ որ ասեմ, որ սիրելի հայրիկս, սիրելի ջիգերս, այս կասետեն ես բան մչի շահեցա, կսե կշահիս տուն, աբակային կշահիս եւ ամերիկա կյանք բիզնես կսորվիս, զարմանալի օրեն ամեն ինչ կորց մեկ կոմ, արվեստ մեկ կոմ, երբ մեկ կոմ, Պարոն Պարսեղյանը ես կսիրեմ կհարկեմ իբր մարդ, իբր ընտանիքի հայր, ես կադագով իրեն հայրիկ կսեմ, պապա կսեմ, աստեսակ պաներ, սիրելով կադագով, բայց իրեն մոտեն ճանցողները գիտեմ Պարոն Պարսեղյանի շիտագությունը, անգեղձությունը, շատ պրոդյուսերներ, արտադրիչներ միշտ կուսածիտ այո կսեն, սկիզբեն քեզի համաձայնը գտնվին, վերջավորության կնայիս, որ չէ, ադոնք է, որ իրական ճարբիկ են, նեղություններ ունիս աբակային հետերնին։ Բարոնք է, որ կիպարակային սկիսպեն կեզի ամեն ինչ բացեի բացկսը, կոնե հստակ օրեն սկիսպեն կվիճապանի, վերջի է, որ կասետը հաջողություն կգտնա, ինձի պես խեղճու գրակ մեկը հրճակավոր կդառնա, ես իրեն շատ բան ունիմ կպարտիմ, իմ հարկանքը կսկուտամ, 30 տարի չէ, 130 տարվա ուրախություն կուտամ, թորնիկներ ունենաս, անոնց ուրախությունը տեսնաս կսեմ, քեզի մադամին հարազատներուդ վստահ են բոլորիս կողմէ, կու ամեն երազները, մուրազները իրական թող դառնան, որովհետև մեր երազներու մեջ մեծ տեր ունիս, մեծ արժեք ունիս, շնորհակալություն։